ցետ ինչպես ծովի վրա թրջող ջահեր լինենք ազատ ես էդ միայն ես կկիսեմ օրերը իմ եւ լավ եւ վատ երկու թևն ենք մենք սիրո Ուղղակի համակերպվել են մտքի հետ, որ լիկան Ռոբինն է սիրում։ Ուղղակի ես խաղում դու պարտվել ես։ Սարոն չի պարտվում։ Սարոն միշտ հաղթում, ասում ես։ Սարոն միշտ հաղթում։ Սարոն! Սարոն ինչ ես անում։ Լսի, Ռոբն ու լիկան երեք չեմ սարվելու։ Կամ լիկան իմ հետ ամուսնանում, կամ ոչ մեկի, լսում ես։ Հանգստացի, Սարոն։ Դու տեսա՞ր ինձ ոնց բարվեց։ Չէ, դու տեսա՞ր։ Մեջ այսքան մարդկություն չկա, այսքան։ Ինչ ես խոսում, դու մտածում ես ինչ ես խոսում, Ռոբը քո ընկերն է, մոռացել ես։ Ինքի իմ ընկերը չի, այսօրվանից սկսած Ռոբը իմ համար մեռավ, ես էլ ընկեր չունեմ, լսում ես, ընկեր չունեմ։ Դու գժվել ես, հա գժվել ես, մոռացել ես, որ աղբոր պես եք իրար հետ եղել։ Եթե հիմա լիկան քեզ սիրեր, Ռոբը այնքան տղամարդկություն կունենար, որ քեզ երջանկություն կմաղթեր։ Չերյան, Սարո ամոթ ես, ո՞նց ես քեզ պահում, ուշքի արի, խնդրում եմ։ Ինչ ես ասում, շատ ճիշտ ես ասում, սրան ներքևը պատչվում է, ես տեղ օդ եմ կրակում, դու ես նայի, դու նայի ո՞նց եմ, ես Ռոբի գլուխը ծխում, դու նայի։ Սպասի, Սարո։ Ես վիճակում դու ոչ մի լավ բանի չես ասում, խնդրում եմ, սպասի մի րոպե։ Ու կամ ասում։ Սարո, լսի ինչ եմ ասում, խնդրում եմ, մի րոպե ընդամենը։ Հիմա եթե գնացիր ու Ռոբի գլուխը ջարդեցիր, դրանով լիկ այսերը քո հանդեպ չի մեծանալու, գիտես։ Հիմա զոհասեղանին քո սերն ա դրած։ Ու եթե ուզում ես լիկայ սիրտը շահես, հաստատ Ռոբին ծեծել այդ միակ ճանապարհը չի իմացի։ Խնդրում եմ, Սարո, լավ մտածի։ Խնդրում եմ, 10 չափի հետո նոր մեկը կտրի, խնդրում եմ, Սարո։ Այս վիճակում եթե դու հիմա ինչ-որ բան արես, իր վաղը փոշմանելու ես։ Հիմա կարաս քեզ մի քիչ տղամարդու պես պահես ու մոռանաս ես ամեն ինչի մասին, այսօր ընդհանրապես մի խոսա։ Ես քեզ հատ որ չեմ տա, խնդրում եմ, քո քուրն եմ, գոնե մի անգամ լսի ինձ, խնդրում եմ։ Ճիշտ ես ասում։ Կարո՞ղ է հարցի լուծում չի։ Այս հետո կտրնաս ինչ եմ անում։ Եթե։ Իսկ կարամ իմանամ ինչ ես մեպացել։ Այս է կարամ կտրնաս։ Բայց ոչ մեկին վնաս չես տալու, չէ՞։ Նայածով ոնց իրան պահի։ Դու ինձ ուզում ես օգնես։ Հա։ Հա։ Վերեսի։ Հիմա դու ինչ տեսար, ոչ մեկին ոչ մի բան չես ասում։ Չես ասում, որ ես տեսել եմ Ռոբին ու Լիկային։ Հա։ Հա։ Քուք չես է։ Ախպեր ես, ախպեր։ Չեմ ասի, եթե չես ուզում, Սարո։ Ախպեր։ Առանց այդ էլ ոչ մեկին չէի ասելու, բայց խնդրում եմ, էլի խնդրում եմ։ Գնացի։ Կարո՞ղ եմ դեսանում դուտա։ Գնացի, կարի, գնացի բարելու։ Ալի, Սար, մի օրը սպասի, խոսալու բան ունեմ։ Ես երևի գնամ։ Լավ, դեռ ի՞նչ լուրջ ընդունացիր։ Բան ասել է ասա։ Սար, մենք ընկերներ ենք։ Ընկեր որն ա, մենք աղբոր նման ենք։ Ու ուզում եմ, որ առաջինը դու իմանաս։ Ես լիկային սիրում եմ։
Ու այդ փոխը դարձա։ Եթե քրոջս նեղացրել ես, այս չափալախից ամեն օր ստանալու ես։ Որը դու ապուշ չես, ես ծանր ձերովը տենց խպում են։ Հա։ Ես հաստում ա։ Ծնդաց արլավի։ Բայց աղբեր ենք, չէ։ Աղբեր ենք։ Սարո, չես պատկերացնի, ես ոնց է անանգստանում, որ ուրախ չես եմ ես համար։ Բայց դու ապացուցեցիր, որ իսկական ընկեր ես։ Անկեղծ եմ ասում ձեզ, ես ուրախ եմ ձեր համար, չնայած կուզեի Ռոբի տեղը լինեի, բայց դե ինչ արած, որոշողը դու ես, Լիկ ջան, եթե քո սիրտը Ռոբին ընտրել, ուրեմն ինքը բախտավոր տղա է։ Ասոսներս լավ իշի։ Չեն այս դու ես անարժանին ես ընտրել, բայց այդ ոչ մի բան չի փոխում։ Ես եղել եմ ու կմնամ քեզ ամենաշատ սիրող ընկերը։ Կնարես Սար, բայց սրտին չես հրամայում։ Լավ, լավ մի հատելացի։ Ես չի սազում, ես ի սրտե իմ կողմից ծնունդիտ նվելիք չեմ։ Սար, անհարբար դրության մեջ ես տնում, ավելի համեստ բան կարող էիր նվիրել։ Նեղաստում ես, Լիկ ջան, Լուսյանից ավելի ին ես արժանի։ Շնորհակալ եմ, շատ սիրում եմ։ Բարով ես։ Դե հիմա էլ իմ հերթն է, ու հուսով եմ քեզ դուր կգա։ Ռոբ, բայց ո՞նց իմացար, որ հենց սա էի ուզում։ Դե այն անգամ, որ իրար հետ վերնիսաժում պտտվում էինք, ես Զարթի մոտ մի քիչ երկար կանգնեցի ու հասկացա քեզ ինչ պիտի նվիրեմ։ Քեզ ինձ նրբանակատ մարդ չեմ ճանաչում։ Շնորհակալ եմ։ Դե, ամոթը գնանք շիրերի մոտ, հայ երևի։ Գնանք։ Գնացինք։ Երևի մոտ, հա՞։ Լիկ, երազան կպայաց նոր կպչես։ Տեսար, առածս մատանին մատնա դրել, ուրեմն համաձայնը։ Մի հատ էլ չէ համաձայն էր։ Եսուր աշխերի ամեր ալ լավ ու բարի աղջկը ծնում նա։ Շնորհավոր։ Մերսի։ Արի շնորհավոր եմ ծավը ծանում։ Մերսի պապջը։ Շնորհավոր ասես չէ։ Շնորհակալ եմ, անչապ շնորհակալ եմ բոլոր բարեմաղթանքների ու նվերների համար։ Իրոք ենքան ուրախ եմ, որ շրջապատված եմ նման մարդկանցով, զգացված եմ։
Դե, շնորհավոր։ Ու Ժողովուրդ ջան, այսօր մենակ Լիկայի ծնունդը չի, մի ուրիշ առիթ էլ կա նշելու։ Ուրեմն Լիկան այսօր առաջարկությունն է ստացել ու իր համաձայնությունն է տվել։ Այս աշխարհի ամենաճկնար երևույթը համաձայնել է ինքինը դառնալ։ Դե Բրավո։ Բրավո։ Լեցի։ Այսօր հասանք, հա՞։ Այսօր հասանք։ Արդեն պատշարի աղջիկն է մեր տան պատերի հավանչի։ Մամա, պատերի թե չի ամուսնանալու այդ աղջիկը։ Բա ինչ։ Ուրեմն այն տաքսիստի տղեն, իր սրտով է, իսկ բրիլիանտի մեջ լողացող բրիլիանտ տղեն չէ, հա՞։ Մամա, հերիք է։ Ապեր, ուզում ես գնա պարկ էլի։ Բա ինչ է, չխոսամ ես, չէ չարտահայտվեմ։ Լսի, իսկ է 10,000 դոլար արուց մատանին, հասնում է, որ դու այդ անարշանին տվեցիր, բալես։ Այստեղ ես մորոքեթ համաձայն եմ, արա 10,000 դոլար անոց մատանին տարար հենց այնց կոռուպուճ արեցին արա։ Մի հատ հարցնեիր, ուզում ա՞ քեզ, թե չի ուզում։ Պապա, լավ։ Պապա, ճիշտ ասում։ Հերիքա, հասկացանք, չեք կարում էլ ես թեմայով ընդհանրապես չխոսակ։ Չեք տեսնում, որ վատ ազգում իրան ես տղեն։ Մի հատ Վալերիան կապես սիրտը ստեղից դուս ա թռչում։ Որ սիրտը կդիմանար, հե։ Լսի տղա ջան, երթվում եմ այդ 10,000 դոլարանոց մատանու պատմությունը հանած, մնացած հարցերում դու քեզ այսպես պահեցիր, այսպես տղավարի ու հալալա քեզ, այդ ես եմ քեզ ասում, այսպես։ Ոտները չնգար այդ աղջկա, սեր չմուրացիր, հալալա ցավդ տանեմ, հալալա։ Հիշի դու իմ տղեն ես, միշտ այդպես պատի բարձունքում ես, այս քաղաքում որ մի աղջկա որա, սենց մատը դնես, ես այդ աղջկան բերում եմ մեր տուն հարս։ Լիկայից բացի, ես տուն ոչ մի աղջիկ հարս չի մտնելու։ Ես սաղ մտածում եք վերջ, հա՞։ Ես ամենքը սենց հանկիս պրծավ, հա՞։ Սարոս ես կուրտը կերավ, չկա տենց բան։ Քու արև եմ երդվում, պապ, քու արև եմ երդվում, ես են ամենը վերջի տղեն էլ եմ, դե Լիկան ռոբի են պսակվի։ Այդ ցավը տանեմ, էդ ինչ երդում ես ուտում, ենա կտիտ առաջ պսակվում են էդ մարդիկ։ Հարմուջ դրած հոբ չեն ասում, էլ եմ կրկնում, ես քանի սաղեմ, ռոբը Լիկայեն չի պսակվել։ Լավ։ Ու այդ հարցում դու ինձ պետք է օգնես, պապ։ Օգնեմ, ցավը տանեմ, օգնեմ, օգնեմ տղա ջան, ինչ ա պետք, ասա, ինչքան ա պետք, ասա։ Գնա այդ աղջկան վերցրու, գնացեք միտեղ ռեստորան, նստեք, հաց կերեք, խմեք, ուրախացեք, չգիտեմ, մի բան արա, սիրտը շահի այդ աղջկան։ Լսի, պիտի քիլեր վարձես, ռոբին խփենք։ Ինչ։ Հա պապ, ինչքան շուտ, այնքան լավ պապ, քան իրաց մոտ ամեն ինչ չի խորացել։ Սոր լավ չես զգում, հա՞, գնակ պարկես։ Հա, լավ չեմ, դու գնա ես ագալիս եմ։ Աբոջը։ Գնա! Ուրիշ տարբերակ չունենք, պապ։ Ռոբին պետք է արանքից անենք։ Այդ ցավը տանեմ, հասկացի։ Ինչ, ախր, ինչ ա նշանակում Ռոբին արանքից անենք, ո՞նց անենք, ո՞նց անենք, ես… Արա ես կարող եմ սաղ աշխարհը թալանեմ, կրպեմ, բայց սպանել չեմ կարող, արա ես դա չեմ կարողանել։ Չէ, դու չես խփի, փողը կտաս,
խփեն։ Հա՞։ Հա։ Բա հետո։ Ինչ հետո։ Հետո դու մտածել ես, հետո ինչ անելու արա։ Այսօր արդեն դու հասկանում ես, որ մեղ գողացողից միջև պրեզիդենտ ու մասս բռնում են այսօր արա։ Կարո՞ղ ես դու գիտես մենք վերիի արտի ծորենն ենք, որ մեզ ընդհանրապես չմոտենան։ Ուղեղը թանել են ու տեղը դարմամ են լցրել, չես էլ հասկանում, թե ինչ ես խոսում։ Հիմա այդ դարը չի արդեն, այդ դարը չի, անցան այդ լավ ժամանակները, որ մեզ շոկով էլ փոխտամ չեմ կարա ազատվեմ։ Պրովքիլեր որ վարձը չեն բռնումի։ Էլ չլսեմ այդ խոսքերը, բերանիցդ, չլսեմ։ Դու քո տղու լավը չես ուզում, հա՞։ Արա ես իմ տղու լավը ցանկանալով եմ հենց այդ բաները ասում քեզ հիմա, դու չես հասկանում։ Այդ աղջան Արունը տվել է գլխի, չես էլ ճոգում ինչ ես խոսում։ Մի հատ մտածի էլի, հասկացանք, որ սիրահարվել ես, կրակն են գան բոլորս, կարող ես սեքսի պրոբլեմ ունես արա դու։ Չէ, այստեղ հարցը սերը չի, այստեղ արդեն հարցը պրինցիպն է, ո՞վ։ Այդ աղջան, ի՞նչ պրինցիպ, դու կարող ես ինձ բացատրել, ի՞նչ պրինցիպ, կամ ես ո՞ր պրինցիպով հետո պիտի սահակի ու են Սիրանուշի աչքերին նայեմ, կբացատրես ինձ, ո՞նց եմ նայելու ես այդ մարդկանց աչքերին, կամ ո՞ր պրինցիպով պիտի կարող հետ բաժակ բարձացնեմ այն դեպքում, երբ որ աղջկա երջանկության գլխին քար եմ գցում, կասես ո՞ր պրինցիպով բաժակ բարձրացնեմ հետը։ Դա ի՞նչ է հետաքրքրում, բա ո՞ր մնաց տղամարդկություն արա, հարևանությունը, ընկերությունը, ուր մնաց, ուր մնաց տղամարդկությունը, կասես։ Մի ամանից իրար այդ հացը կերել, մի թաղում եք մեծացել։ Աղջկա համար արժի որ երկու ընկեր թշնամանակ, հմ։ Հիմա ինչ օգնում ես, թե չէ։ Հմ, չէ։ Սաթորնենը տանեմ, 1000 դրամը ստուգ գնամ, հա։ Իսկան աշխատացնել կլիներ, որ դու ինձ աշխատացիր։ Ես եթե իմանայի, որ դու այդքան թանկ ես պահանջելու, ես քո ծառայություններից չեի օգտվի։ Ես տուն եք բաում, չէ՞։ Այն աշխարհում։ Գոնե ծնունդի սորով բարեգործություն արա։ Հո, բարեգործությունը մոռացի։ Բայց վճարման ուրիշ տարբերակներ էլ կան։ Ջան, պապ, թող, ինչ ես անում։ Ինչի՞։ Այո, Շիկջանեն։ Դանդալոշ եղբայրներ հետ քնած ես տղեն աշխատում։ Այ ինչ անենք, հո ուրիշ մարդ չի։ Էհ։ Թող, մեջքը տերը կբռնվի, խնդրում եմ, մի արա էլի։ Հա, էլի ձած կարող։ Լիքան ճիշտ ասում, հո ուրիշ մարդ չեմ։ Էհ։ Հա, ինչ, մի տղա էլ ես եմ, սխալ եմ ասում։ Ա, չէ, այդ մեկը հաստատ է, բայց ձած կարո ջան, ուզում եմ ներողություն խնդրեմ, որովհետև իրադարձությունները նենց դասավորվեցին, որ դե առաջինը պետքա ձեզնից լիկայի ձեռքը խնդրեի։ Ռոբ ջան, տղա ջան, համարի որ խնդրել ես։ Ու դուք գիտեք էլի, ես տենց մեծ-մեծ խոսող չեմ, ոսկի դղյակներ չեմ կարա առաջարկեմ լիկային, բայց մի բան կարան վստահ ասեմ, որ ամեն ինչ անելու եմ, որ լիկան երջանիկ լինի։ Ես ձեր ցավը տանեմ։ Ռոբ ջան, երեխեք ջան, երբ որ մարդուս սրտում ժպիտ կա, հաստատ ոչ պատի մուրն աչքին գալիս, ոչ էլ ոսկի, երջանիկը մեկ։ Ռոբ ջան, համել հեռու չեմ գնում կարևորը, ընդամենը կողքի դարպասից եմ մտնել։ Դե, այդ ամեն ինչը մտածել եմ, ձյաց կարը։ Թող, վերսի, ես կտանեմ։ Դե լավ, ես մեկնել ես կբերեմ, ես էլ հոծաներ չի։ Չէ, ես կօգնեմ, պապա, թող, լավ էլի, ուֆ։ Թող, այ աղջիկ ջան, անհնար է քո հետ։ Thank you.
The V Company, Norabats Kentron, Glendalum, Երկրում բացառիկ համարվող Cryotherapy, Novotor, Normatec Plus Pro եւ Cryoskin տեխնոլոգիաները մեկ կտուրի տակ։ The V, խորը սառեցման եւ ուլտրակարմիր լույսի պրոցեդուրաների շնորհիվ ամենակարճ ժամանակում ամրապնդեք ձեր իմունային համակարգը։ Կարգավորեք արյան շրջանառությունը, ազատվեք մարմնի ցավերից, անցանկալի ճարպերից եւ կնճիրներից։ The V Company, պահպանեք առողջությունը, գեղեցկությունը, երիտասարդությունը ու եղեք ինքնավստահ։ Բակ, ու գինչի Ամերիկայի հեռախոսի համար, ախմախ շանորդի, ասա որ այդ գնով հին շարավո ես ծախում, արնող նովա։ Աղջի պրծի արի խոսալու բանկա։ Սովորեցիր աստծուն հարգել։ Ինչի՞։ Իմ աստվածը միշտ ինձ հետ է։ Ես քո պես ձևական բաների հետևից ընկնող չեմ։ Հիսուսի նկարն էլ ավտոյիս մեջ դրած, ոտես տորմուզին, գազին, շշվացնելով են։ Աստված քո հետ, դու գիտես։ Աղջի, քամակ, մի արա, խոսալու բան ունեմ, վայ։ Ասա, լսում եմ։ Սիրանուշը, դերություն լուրջը, ոնց ասեմ, որ հասկանաս, այնպես չի, որ ուրախ չեմ Ռոբիս համար, չէ, պարկաս, մարալ հարսաբերում, ինչի չէ, բայց եթե սակսիք տսկողը։ Ինչի։ Մոստե։ Չտեսար հաբոյ ու կնգա հայացքը, այդ իմ ձևի նայեցին։ Տեսա, հաբայց Սիլվան երբեք էլ չի թաքցրել, որ հավանում Ալիկային։ Մարդիկ անկեղծ վրդովված էին, ու չէ իմ թաքցում իրենց վրդովմունքը, ինչ անենք։ Սահակ, բայց գիտես ինչ ինձ ավելի տարօրինակ թված։ Ինչը։ Այս Սարոյի պահվածքը ավելի քան Սիլվային է։ Եսի, ասում եմ հանկարծ, հատություն չանեմ երեխին վնաստը։ Ինչ ես խոսում, ինչ ես խոսում, հարևան մարդիկ ենք, հիմա մի աղջիկը համար պիտի տրսնամանանք։ Ով չգիտեմ է, լավ է, աներ ասի մորացիկնը, այս զանտեր ինտերնետն ա մեխավոր, որ սայտը մտնում ես ենքան վատ բան են ցույց տալիս, անկախ քեզանից վատատես ես դառնում։ Այդ դրա հետ համաձայն եմ։ Սիրանուշ, ասում եմ, դե ես բանը մի քիչ հետ տանենք, լավ բան տեսնենք, լավ ատես դառնանք, հը։ Ինչ հավես ունես, Սահակ։ Սիրանուշ, ասեցի չէ։
զանգ գիշերվա երկուսին, աղբերս ես եմ սիրահարված, քոքունը չի տանում։ Իմու քոնը ո՞ն է, Ռոբ ջան։ Հաշվետը թավասա տանելու եմ սիրո բերդ։ Ով էլ կասկածեր։ Լավ, լուր, ճապեր, հո, բան չի եղել, որ այդ ժամի զանգել ես։ Ասացի զանգեմ, մի քիչ երազանքներիցդ քեզ կտրեմ, էլի։ Հիմա հաստատ օթելի մեջ ես, չէ՞։ Դե որ ասեմ, տենց չի, հաստատ կխափեմ։ Սար, բայց լսի, չես նեղացել, չէ՞։ Կարգի աղբերս, ինչ ես այդ տղեն եմ։ Մի տղու մի աղջիկ ա հասնում, հիմա նույն հաջողությամբ կարա ես քո տեղը լինեի։ Հիմա ինչ, դու էլ պետք ա սենց նեղվեր ինձանից։ Չգիտեմ, բայց որ ինձ վատ կզգա էդ հաստատ։ Դենես չի, որ ես ինձ վատ չեմ զգում։ Բայց ոչինչ, կամաս կամաս կհամակերպեմ, Ռոբ ջան, մի մտածի։ Լսի, դու ունգեր չես, է, դու աղբեր ես։ Կապ չունի, Ռոբ ջան։ Կապ չունի, որ լիկան քեզ անդրել։ Իմացի, որ դու իմ ընկերն ես ու աղբերս ես մնալու։ Եթե մատդ փուշ մտնի, իմացի կողքդ եմ ու սիրտս ցավալու ա, ու քեզնից շատ։ Գիտեմ, աղբերս, գիտեմ։ Ասում եմ, լավ առիթ ա, չգնանք մեր ձևերով նշենք։ Արի գնանք որսի, ինչ կասես։ Մի ռոպե, դու ինձ ասում ես գնանք որսի։ Աղբեր, ես եմ քեզ քանի տարի ասում արի գնանք որսի, չես գալիս, ես մի անգամից ինչ եղավ մտափոխվեցիր։ Նա ինչ կլինի, որ քո ուզածով ալինում, Ռոբ ջան, լավ չի։ Չէ, ավելին ասեմ, կայֆ ա, սենց լավ առաջ մենակ դու ինձ կարեր անել։ Դե պայմանավորվեցինք, աղբերս, վաղը գնում ենք, Ռոբ ջան, բարի գիշեր։ Լույս, բարի։ Չանա, միջով չես չեմ տալիս խալադելնիկի դուրը, չի բացում, մի բաժակ ջուր խմեմ։ Կարշում երազանցած չէ։ Բայց մի բան հարցնեմ, այդ ինչ ես անում, որ տենց միշտ ֆորմայի մեջ ես։ Ցավը տանում, սրտիս հետ կնայելի։ Լավ, գոնե ասա, այդ ինչ ես խոսել Սարոյիս հետ, որ ամբողջ գիշեր ոչ դու քնեցիր, ոչ էլ թողեցիր ես քնեմ։ Հա՞։ Ոբշմ, բան ինչ պիտի խոսեի։ Աբո տղա, կարող ես բարձրագույն կրթություն չունեմ, բայց անալիտիկ մտածողությունը գրպանես դրած ա։ Հենց ու խնդրում եմ, դու ինձ ճիշտը ասա, կամ ավելի ճիշտ լսի, ես ճիշտ եմ հասկացել, թե չէ։ Ինձ թվում ա, որ Սարոս չի հարմարվել այն մտքի հետ, որ Լիկայից պետք է հրաժարվի վերջնականապես ու որոշել ա Լիկային փախցնի։ Հա, որոշել ա փախցնի, ապրես, պրծան քեզնից։ Հա, դու էլ ապրես, բայց ես շատ կարևոր բան եմ ուզում ավելացնել։ Հանկարծ երեխուս, ճամփի առաջ չկանգնես, ինչ որոշել ա թողանի։ Ինչ որոշել ա թողանի։ Հա, չխանգարես։ Չեմ խանգարի, թող ես գնամ, հա, ասի չէ։ Բայց ինձ, ասա, ո՞նց է, մարդ, ես մամատ ինչ ասում։ Չխանգարես։
ես, ապու ճիշտ եմ ասում, թողանի են ինչ ուզում ա։ Աչքի չեմ քանդալի։ Իսկ կարամ ես իմանամ ինչա մտածել Սարոն։ Նորաշելա լիկային փախցնի։ Խնդրեմ, էլի ընկանք միշնանդար։ Պա, մեռնեմ ինվինացիոն ջանիտ։ Մամա, ինովացիոն, չնայած ես էլ դեպքում բան չի փոխում։ Ճիշտ է, լիկային փախցնելը շատ բրի է, բայց այդ չարյած փոքրագույնն է։ Այսինքն, Լիլի աղջիկ, ինչ-որ բան կա, որ ինձ չես ասում, հա, ինչ-որ բան ա եղել, ես դեռ չգիտեմ։ Չէ, մամա, ամեն մի մոռացի, որ մեր տան միակ BBC-ն դու ես, ու եթե ինչ-որ բան եղավ, առաջինը քեզանից ենք իմանում։ Եթե ուզում ես շուտ գնամ, թե դուր գնամ դասի։ Սպանելու եմ քեզ, լիկ, սպանելու։ Ոյ, բարի լույս, գիտես, որ քո պատճառով երկրորդ գնորդին են կորցնում։ Սորկներս, քնած էի մնացել, չգիտեմ ոնց է տենց բան եղել, ամբողջ գիշերը աչք չէի կպցրել։ Շատ ես հոգնել, Ռոբն էլ ա հոգնել։ Տվելը… Հա, բայց ինչ ես նեղվում, ինչ բնական այդ բարոյական ա։ Իսկ կարող ա պատահաբար հարսանիքի օրը որոշել է գլխիս խաբար չկա, հա։ Սի, դու չես հոգնել իմ ներվերը ուտելուց։ Ես, ոչ, ասեմ ավելին, դա միակ ուտելիքն ա, որից ես չեմ չաղանում։ Չես էլ կշտանում, այս դրա համար չես չաղանում։ Լավ, վրճացանք, ես շատ լուրջ հաճախորդ։ Եթե ես տունը վաճառեցինք, ամեն մեկից 1000 դոլար ունեմ պատմում։ 1000 դոլար, ախ, կգնամ ծով, ասել ենք ինչի, բա ծովը, հենա, արի։ Բարի ձեզ, ո՞նց եք։ Ասեմ, որ ձեզ սազող ընտրություն եք արել, հիմա որ ներսն եք տեսնեք, հաստատ կհամոզվեք, որ ճիշտ ընտրություն է։ Այո, համեցեք, ամբողջը ձեզ ցույց կտանք։ Գիտեք, չէ, ասեմ ավելի, տանտեր կարողացնես բույսերը ձեզ թողնել նվեր, այն կողմում մողավազանները։ Գորա Սիլվա, աբո, նոր եկա Սարոյիս անկողինը հավաքեմ, տեսնեմ հավաքածա, բայց ինքը ամբողջ կյանքում անկողին հավաքած չկա է։ Ցավը տան եմ, բան չես ընենց ասում, ոնց որ անկողն ուրա մեռել տեսածել ես։ Ի՞նչ չես հասկանում, աբո, ինքը չի հավաքել անկողինը, ինքը չի էլ բացել անկողինը։ Կորոնա մորը աչքերը, Սարա ջան, տղես չի քնել ամբողջ գիշեր։ Հեն աղջկա պատճառով էլ է։ Դե սիրում ա, ինչ անի։ Համարդ հասկացանք, սիրում ա, սիրում ա, սիրում ա, կրակն ընկանք, որ սիրում ա։ Բա տղամարդկություն, բա հարևանություն, բա անկերություն չկա ես կյանքում։ Չի հասկանում, որ այդ աղջիկն ու այդ տղեն իրար սիրում են, այդքան տղամարդկություն չունի, ասի ախպեր ես հեռու եմ կանգնում։ Չէ, իշտ է այդ քացա, խապո ջան, հենա թող Ռոբը հրաժարվի։ Այդ աղջիկը Ռոբին սիրում, աղջի ջան, հասկացի։ Չէ, ցավը տանեմ, դա ինքը ոնց որ գիտես, ոնց է պահի տակա, չի հասկանում ինչ ա անում։ Պահո, անկեղծ եմ ասում, ու մի բան էլ, ես չգիտեմ դու ոնց, բայց ես իմ տղու կողքին կանգնած եմ, պետք եղավ կգնամ կփախցնեմ էլի կային։ Հայ, հա։ Ինչ, ես 1000 մուրազով տղա չեմ մեծացրել, որ հիմա իմ երեխու վիզը ծուռ մնա։ Չեմ դարակ կնիք։ Մենք պիտի լուրջ խոսենք Սարա։ Ասել ասում եմ ինչ եղա։ Իսկ ո՞ղը որոշել ես, որսի ընթացքում հարմար պահի Ռոբին խփես Սարան։ Սարոն էր գիշերվա 1000-ին զանգել, գիտես, չէ՞։ Ու գիտես ինչ ա ասում։ Ասում ա չգնանք որսի։ Տարօրինակ ա։ Հա, շատ։ Պապայի զենքն ա։
Դուք նայեք սարոն, այս զենքով քանի է եղնիկա խփում։ Պապա զանգում եմ Սարոյին, անհասանելի է, մի կանել ասաց, որ Ռոբի հետ որսի են գնացել։